Բարի ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրաբուկ TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Lab Group հաստաբանական ընկերության հիմնադիր ղեկավար մի շարք կազմակերպած գործերով հայտնի հաստաբան Լևոն Բաղդասարյանի։ Պարոն Բաղդասարյանի հետ այսօր խոսելու ենք հայտնի աստղահոգեբան Լուսյա Հակոբյանի շուրջ տեղի ունեցող զարգացումների, մասնավորապես տեղյակեք համացանցից, որ ԴՀԿ նորեր առաջ նրան և նրա ընտանիքին վտարեց իրենց սեփական տանից։ Թե ինչ թնջուկի այս ամենի ետևում կանգնած, մենք փորձենք բացահայտել պարոն Բաղդասարյանի հետ, ով այս պահից ներկայացնում է Լուսյա Հակոբյանի և նրա ընտանիքի շահերը։ Բարև ձեզ, պարոն Բաղդասարյան, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Պարոն Բաղդասարյան, ինչպես նշեցի, մենք այսօր խոսելու ենք հայտնի աստղահոգեբան Լուսյա Հակոբյանի շուրջ տեղի ունեցող զարգացումների, մասնավորապես խնդրում եմ առադառնալ, թե ինչ մութ պատմություն է թաքնված այս ամենի հետևում, նախապատմությունը, այսպես ասած։ Շնորհակալություն, բարև ձեզ, հարգելի լսարան։ Իրավապես ցանկանում եմ խոսել մի երևույթի մասին, որը պետական անվտանգության հետ կապված լուրջ խնդիրներ ունի, լուրջ առերեսն ունի, որտեղ տասնյակ հազարներով մարդիկ ունեն զրկվել և դատական ակտով դառնում են օրենքով բոմժեր։ Մի առիթով ես ասել եմ, որ նման կատեգորիայի մարդիկ կամ պետք է համալրեն, ինչպես ասացի, օրենքով բոմժերի շարքին և ձեռքները պարզած պետությունից փոխուզեն։ Մի մասը լքում է հայրենիքը, գնում է արտագնա աշխատանքի, մի մասն էլ, ինչու՞ չէ, կարող է խախտելով օրենքը կատարել քրեական օրենքով նախատեսված հանցագործություններ։ Ինչին է խոսքը վերաբերում։ Երկար երևի Հայաստանի անկախացումից հետո մենք ունենք հետևյալ պատկերը։ Մարդիկ որոշ կարիքներից դրդված կամ բիզնեսի հետ կապված կամ առողջության հետ կապված վերցնում են փոխառությունով գումարներ։ Դա կլինի բանկից, դա կլինի գրավատներից, դա կլինի մասնավոր անձանցից։ Եվ սկսենք նրանից, որ բանկային տոկոսներից սկսած, էլ չեմ խոսում մասնավոր անձանցից վերցրած տոկոսները, դրանք ըստ էության բավականին բարձր են և իրենց մեջ ռիսկ են պարունակում։ Ինչևից է, ռիսկը տվյալ քաղաքացուն կամ իրավաբանական անձինն է, վերջինս վերցնում է, կնքում է պայմանագիր, ըստ էության լոկալ իրավական ակտ է պայմանագիրը, նախատեսում իրավունքներ, պարտականություններ և գալիս է մի շրջան, երբ անձը չի կարողանում այդ պարտավորությունները կատարի։ Պարտավորությունը հետ կապված, ասեմ, որ դրանք և օբյեկտիվ են, և սուբյեկտիվ են։ Պարտավորությունները չկատարելուց հետո օրենքով սահմանված կարգով պարտատերը մտնում է դատական պաշտպանության, վերցնում է դատական ակտը, որից հետո կամ մտնում սնանկ է ճանաչում, կամ այդ դատական ակտով իրականացվում են այդ իրավական գործառույթները։ Եվ այստեղից սկսում է հիմնական խնդիրը։ Ինչու՞ն է դա կայանում։ Որպես գրավի առարկա անձինք դնում են իրենց տունը կամ գույքը, դա այդքան կարևոր չէ, բայց դնում են մի գույք, որը մի քանի անգամ բնականաբար պետք է գերազանցի այդ գումարին։ Գույքի բռնագանձման ժամանակ, այսպես ասած իրացման ժամանակ, որպես կանոն կամ կառավարիչների կողմից, կամ այլ անձանց շագրի անձանց կողմից, գույքը առաջինը գնացում է բավականին էժան, այնուհետև մի քանի աճուրներից, ակարկություններից հետո գույքը իրացվում է և իրացվում է մի քանի անգամ պակաս գնով։ Այստեղ է, որ պետական լիազոր մարմինները պետք է տանեն տոտալ քաղաքականություն, որպեսզի բացառեն նման գործողությունները։ Հավասիկ տասնյակ հազարներով մարդիկ ունեզրկվում են, և նրանց հիմնական մասը իրավունքից, իրավաբանությունից բավականին հեռու են լինում, չեն կարողանում իրենց իրավունքները պաշտպանեն և, այսպես ասած, ունեզրկվում են։ Նայեք, անգամ Միջնադարյան Հայաստանում, երբ Խիտար Գոշի դատաստանագիրքներ գործում կամ Կիլիկյան Հայաստանում այդ օրենքները, որ երբ գործում էին, այնտեղ առաջինը պարտադիր պայման էր դրվում հետևյալի մասին. այո, անձը երբ ունի պարտականություններ, պարտավորություններ, պետք է պարտավորությունները կատարի։
Բայց այն ժամանակվա օրենքը պարտադիր պայմաններ դիտում, որ քաղաքացու միակ տանը եւ աշխատանքային գործիքներին նկատյուններ օրենքը բիզնեսին իրավունք չունեին կպնելու։ Ցավոք Հայաստանում ասեմ, որ այդ օրենքը հետագայում գնաց Եվրոպա, գնաց Ամերիկա եւ այդ օրենսդրությունը այդ երկրներում գործում է։ Ցավոք Հայաստանում ոչ մի չի գործում, այլ նման հարթության վրա ամենաբարձր ձևով, տոտալ ձևով ունեզրկում են եւ ըստ էության առերիվ թվում է, որ դա օրինական իրավական հարթության վրա է, բայց այդտեղ ես տեսնում եմ ոչ միայն անօրինականություն, որը հարիչ է սոցիալական երկրներին, իսկ Հայաստանը սոցիալական պետություն է, այլ նաև այդտեղ կան բավականին մութ գործարքներ։ Ես անդրադառնամ Լյուսիա Հակոբյանի գործին։ Նայեք, տարիներ առաջ իրենց ռիսկով բնականաբար վերցրել են ֆիզիկական անձից, քաղաքացուց վերցրել են գումար։ Ինչի՞ պատճառներով։ Նախ անդրադառնամ, որ գումարը վերցնելուց այն վավերացվել է, գործարքը վավերացվել է նոտարական կարգով, եւ նոտարական կարգով երևում է, որ տրվում է գումարը 100%։ Թե ինչ պայմանավորվածություն են ներքին ունեցել, չեն ունեցել, դա այլ խնդիր է, բայց դրանից հետո Լյուսիան եւ իր ընտանիքի անդամները տևական ժամանակ վճարումները կատարում են։ Ցավոք այդ վճարումները կատարելուց հետո այն չի գրավոր չի արձանագրվում, թե ինչի գրավոր չի փաստվում, դա այլ խնդիր է, բայց որ անձը վճարել է պարտավորությունները ըստ էության կատարել է, թեկուզ մասնակի, դա անհրաժեշտ փաստ է։ Դրանից հետո այն անձով այդ գումարը տվել է, այսպես ասած պարտատերը, մտնում է դատարան եւ վերցնում է դատական ակտ, այնքանով որքանով որ գումար վերցնելուց եղել է, որպես երաշխիք գումար եղել է, նաեւ գրավի առարկա միակ բնակարան, այսպես ասած, Տիկին Լյուսիայի եւ իր ընտանիքի, քաղաքի փոքր կենտրոնում բնակարանը, որը ես ճշտեցի փորձագետների հետ, մինիմալ արժեքը 150 միլիոնից 200 միլիոնն է գնահատվում, ընդհանրապես վաճառվում է 30 միլիոն դրամով եւ վաճառվում է սնանկության վարույթում կառավարիչի կողմից։ Այստեղ է, որ իրավունքի տոտալ խախտումը ակնհայտ է, պայմանական անգամ, եթե անձը չի կատարել իր պարտավորությունները, պայմանական անգամ, երբ մեր ներպետական օրենքը թույլ է տալիս միակ տունը դնել աճուրդի, բայց եթե միակ տունը աճուրդով վաճառելուց չէր կարող 200 միլիոն դրամ անոնց տունը, այսինքն 3-400 հազար դոլար անոնց տունը վաճառվել ընդամենը 60 հազար դոլարով։ Արդյունքում, եւ սա երկու բառով ես ներկայացնում եմ, դուք պատկերացրեք տվյալ անձի, տվյալ անձանց հոգեվիճակը, հոգեկան տառապանքը, երբ տարիներ շարունակ իրենց միակ տունը, օջախը, վատանը, այսպես ասած, իրենց ձեռքերով սարքել են եւ մի քանի օրերի ամիսների ընթացքում ոչ միայն կորցնում են այդ տունը, այլ նաեւ մոտավորապես 5-6 անգամ ցածր գնով վաճառելուց հետո միատել, որ հիմա դնեն նայն, միգուցե ևս նորից պարկեն մնացել պարտատիրոջը, դա անթույլատրելի է։ Նախ պետքա կոնկրետ Լյուսիա Հակոբյանի գործով պետքա տալ իրավական գնահատականը, առաջին որն է եղել պատճառը, որ եղել է տոկոսով է տրվել, և լոկալ իրավական ակտով պայմանագրում երևում է 100%։ Դրա իրավական գնահատականը չի տրվել։ Եվ գլխավոր իրավական գնահատականը, որ պետքա տա, ինչու՞ չէ, նաև այստեղ ես կարծում եմ, որ պետական լիազոր մարմինները նաև հանցակած պետքա տեսնեն, որն է եղել պատճառը, որ քաղաքի փոքր կենտրոնում անշարժ գույքը, որը ըստ էության շուկայական արժեքը կազմում է 200-ից 300 հազար դոլարի սահմաններում, այսինքն մոտ 100-150 միլիոն դրամ, դա վաճառվել է ընդամենը 30 միլիոն դրամով։ Եվ հետամուտ եմ լինելու, որպեսզի Տիկին Լյուսիայի խախտված իրավունքները ըստ էության
եւ իր ընտանիքի վերականգնեն եւ դա ինչու՞ չէ պետք է լինի նախադեպ հետագայում նման գործարքները կնքելիս յուրաքանչյուր շագերգեր անց անունը կդնենք կառավարիչ թե անունը կդնենք այլ շագերգեր անց պարտատեր կամ ինչ պետք է գիտակցի հասկանա որ անձին նման ձևով ունեզրկելը դա անթույլատրելի է եւ ցավոք անձին ունեզրկում են օրենքով սահմանված կարգով, այսպես ասած առերևույթ օրենքով սահմանված կարգով եւ առերևույթ երբ թերթում ես գործը, այնպիսի տպավորություն առաջ է տպավորությունը, որ պարտավորություն չի կատարել, պարտավորությունը ենթակա այն պատշաճ կատարման եւ տունը վաճառվել է օրենքով սահմանված կարգով, վաճառվել է եւ 5 անգամ ավելի էժան գնով։ Դա անթույլատրելի է եւ ես կարծում եմ, որ եկել է ժամանակը որպես սոցիալական պետություն յուրաքանչյուր դա կլինի բանկ, դա կլինի ֆիզիկական անձ, դա կլինի գրավատուն, պետքա երկրում պետքա լինեն այնպիսի ներպետական օրենքներ, որ անկախ գործարքից, երբ անձի գույքը դա միակ տունն է, այդ ռիսկի կրողը տվյալ դեպքում արդեն ոչ թե պետք է լինի պարտապան, այլ պարտադիր, այսինքն օրենքի ուժը պետք է համարել անթույլատրելի տվյալ գույքի իրացումը, թող գործակներ չկնքեն, թող այլ գործողություններ անեն, բայց երբ անձ ունի միակ անշարժ գույք եւ այդ անշարժ գույքը այն էլ 4-5-6 անգամ էժան գնով վերցնում են, այսպես ասած խլում են ձեռքից, ես կասեմ օրենքով սահմանված կարգով տիկին լույսայտունը խլել են ձեռքից։ Եվ ինչու՞ չէ եկել է ժամանակը, որպեսզի անհրաժեշտություն եմ տեսնում, որպեսզի մեր պետական օրենքները այդ հարցության վրա փոփոխվեն։ Եվ նաև կարևորում եմ, որ սա միայն տիկին Լուսիայի խնդիր է, չէ, նաև մեր շրջապատում տեսնենք քանի հազար մարդիկ են ունեզրկվել եւ ինչպես քիչ առաջ ասեցի, կամ լքել են երկիրը, կամ անցագործներ են դարձել, կամ էլ գնացել են ձեռքները պարզել են պետությանը եւ հանապազորը հացի գումար են մուրել։ Սա խնդիր է պետական անվտանգության հետ կապված եւ կարծում եմ եկել է ժամանակը, որ պետական լիազոր մարմինները խոշորացույցի տակ նայեն այն գործարքները, որի արդյունքում քաղաքացիները ունեզրկվել են եւ դարձել են տողներվի օրենքով բոմժ։ Պան Բադասարյան, որոնք են լինելու ձեր հետագա քայլերը, այսինքն դիմելու եք դատական պաշտպանության, թե արդեն քրեական հանցակազմի մասին դուք խոսեցիք, արդեն իրավապահ մարմինների դիրույթում է լինելու է եւ քաղաքացիական հարթության վրա եւ քրեական հարթության վրա։ Քաղաքացիական հարթության վրա օրենքի ուժով մտնել են դատական պաշտպանության, որպեսզի անվավեր ճանաչվի կառավարիչի կողմից հայտարարած աճուրդը, հայցի հիմքում դնել ենք այն հանգամանքը, որ անշարժ գույքը ակնհայտ էժան գնով է վաճառվել եւ մեր ներպետական օրենսդրությունը այո թույլ է տալիս նման միքով մտնել դատական պաշտպանության։ Դրանից զատ նաեւ դիմելու ենք պետական լիազոր մարմինների, որպեսզի այս գործարքների քրեա իրավական գնահատականը տրվի։ Այսքանը առայժմ։ Պան Բադասարյան, այսինքն դատական ակտը կայացվել է դատավորի կողմից զուտ այդ հաստատքի հիմքընդունելով այդ հաստատուստը, ըստ որի Տիկին Լուսյան պարտք է այսինչ անձին այսքան գումար։ Ցավոք այսօր դատական իշխանությունը բազմիցս եմ անդրադարձել, հիմա էլ արձանագրում եմ, փաստում եմ, այսօր դատական իշխանությունը կատարում է մեխանիկական աշխատանք հիմքընդունելով, ղեկավարվելով օրենքներով։ Այն դեպքում, երբ իրավունքը գերակա է եւ մեր համալրության եւս իրավունքը գերակա է եւ բավական է դատանը խորանա պատճառ հետևանքային կապի եւ որպես դատական իշխանություն իրավունքը գերակա համարելով նա կարող է իր համապատասխան այլ դատական ակտ հրապարակել, որպեսզի ասածս բարդ եւ հեքիաթի դաշտից չթվա, ես վերեմ տիպիկ օրինակ։ Անձը ճանապարհային երթևեկության կանոնները խախտելու հիմքով վարչական տուգանք պետք է վճարի մոտ $700 սահմաններում։ Եվ տեղի են ունեմ դատական նիստ, այդ դատանը Ամերիկայի Միացյալ Նահանգների մասին է խոսքը, և առաջ ընկնելով ասեմ, բավականին որպես դատական իշխանություն մենք բավականին ահագին բան ունենք սովորելու ամերիկյան դատական համակարգից, անկախ նրանից, որ նա անգլոսաքսոնական իրավական համակարգում, մենք ռումանո-գերմանական։
բոլոր տեղերն էլ իրավունքը գերակա է։ Ավասիկ դատական process-ը գնում եւ դատավորը հարցնում է, ասում է՝ դուք կատարել եք այդ խախտումը։ Քաղաքացին ասում է՝ այո, կատարել եմ, ասում է՝ ստացել եք ձեր վարչական ակտը, ասում է՝ ստացել եմ, ասում է՝ ո՞րն է պատճառը, որ դուք չեք վճարել, եւ քաղաքացին պատմում է, ասում է, որ իր տղան զոհվել է մոտ 1 տարի առաջ ավտովթարից եւ ունենալով բանկային պարտավորություններ, այդ կինը իր մայրը եղել է որպես երաշխավոր եւ մահանալուց հետո բանկը սառեցրել է իր հաշիվները եւ նա չի կարողացել այդ պարտավորությունները կատարել եւ ասում է՝ տղա այս մահանալուց հետո ես մեծ ստրես եմ տարել եւ այժմ ապրում եմ, այսպես ասած, ձերանոցում։ Դատավորը լսելով այդ ամենը, ըստ էության մեր դատարանները ինչ կանեն, պարտավորությունը պետք է կատարի, չի կատարել, կդնային եւ միանգամից դատական ակտը կհրապարակեն։ Բայց ինչ է անում այդ դատական իշխանության ներկայացիչը, դրա դեպքում այդ դատավորը նախագահը։ Նա ասում է, եթե ես այդ գումարը կիսեմ, եւ այդ պայծ սկսած, այդ դատավորը արդեն խախտում է օրենքը, բայց որպես դատական իշխանություն կերակա է համարում իրավունքը։ Ասում է, եթե ես այդ գումարը կիսեմ, դուք կարող եք ավելի հարմար լինի ձեր համար վճարեք, այդ կինը շնորհակալություն հայտնում, ասում է, այո, միանշանակ ժամանակացույց արագ կվճարեմ։ Հաջորդ հարցը դատավորը տալիս է, ասում է, իսկ եթե ինչքան գումար ունեք ձեր պայուսակում, ասում է, ունեմ ընդամենը $51, եւ դատավորը մուրճը կփելով սեղանին, ասում է, այդ գումարը ձեզ զիջում եմ։ Ավասիկ սա է դատական իշխանությունը, եւ պատկերացրեք, տվյալ դեպքում ինձ վստահարտի գործով ես նայեմ, այո, միգուցե օբյեկտիվ կամ սուբյեկտիվ պատճառներով պարտավորությունները թերի էր կատարել եւ այդ ապացույցները գործում արկային, բայց եթե մեր դատական իշխանությունը լիներ իրոք դատական իշխանություն եւ կարողանար պատճառը հետեւանքային կապը նայել, երբևիցե առաջինը թույլ չէր տալու, որպեսզի 5 անգամ էժան գնով բնականը վաճառվեր։ Իսկ այդ դիազոլ մարմինները տվել են այդ գնահատականը, որն է եղել պատճառը քաղաքի փոքր կենտրոնում բնականը այդպես էժան վաճառել։ Դա վաճառեցիք պարտքը, եւ գիտեք, սա այս դեպքը եզակի դեպք չէ։ Դուք նայեք բանկային բավականին տասնյակներով գործեր կային մոտ, երբ գրավի առարկան գերազանցում է գումարը, անձնել պարտավորությունը որոշակի կատարում, հետո չի կարողանում կատարի, եւ բանկը այդ գույքը վերցնում է մի քանի անգամ էժան գնով։ Սա խնդիր է, սա պետական անվտանգության հետ կապված խնդիր է, եւ պետք է ղեկավարվել արդեն, դա կլինի դատական իշխանություն, դա կլինի պետական որգում նստած պետական լիազոր մարմիններ, ովքեր այսօր ծրագրեր են իրականացնում, եւ այսօր իրենք ուղղակի պատասխանատու են քաղաքացու եւ անվտանգության եւ մնացած այլ հարցերի հետ կապված, իրենք պետք է դա խոշորացի տակ նայեն, հենց այդպես չի կարա լինի, եւ դա քրոնիկ է, հասկանում եք, մի դեպք չի, որ ասենք դա մասնակի դեպք է եւ երկրում ամեն ինչ նորմալ է, դա քրոնիկ է, բավական է այսօր պետական պատկան մարմինները փորձեն մի հատ քրոնոմետրաժ անեն եւ տեսնեն, որ համատարած ձևով անձանց ունեզրկում են այն պանճառաբանության, որ պարտավորությունները չեն կատարել եւ ամբողջ իրանց եղած չեղածը դնում են վաճառում են, մի հատ էլ վերջում պարտք է մնում տվյալ քաղաքացին կամ իր հավանական անձը։ Տվյալ դեպքում դեռ Տիկին Լուսյան պարտք է մնացել պարտքը։ Տիկին Լուսյան պարտք չեմ կարող պնդել ամբողջ գործի ծավալով չեմ, բայց իրավակիրառ պրակտիկայում բազմաթիվ են նման դեպքերը, երբ անձը եղած չեղածը վաճառելուց հետո, երաշխավորը եղած չեղածը վաճառելուց հետո մի հատ էլ պարտք է մնում բանկին։ Պարոն Բաբեսարյան, Տիկին Լուսյան մի քանի մամուլով առադարձել էր այս թեմային եւ նշել էր, որ պարտապանը ունի բավականին ազդեցիկ հովանավորներ իր թիկունքում եւ թերևս դա է նաեւ պատճառը, որ դատարանը նման դատական ակտ է կայացրել։ Դուք այդ մասին որևէ տեղեկություն ունեք եւ առհասարակ ձեր դիտարկումը։ Ես գլոբալ իմաստով ասեմ, եկել է ժամանակը, ես կարծում եմ, այս վերջի գոնե տարիներին պետք է պետական քաղաքականությունը տոտալ կերպով փոխվեր, որ հովանավորներ, ինչ-որ հեղինակություններ, փողոցի խուժան եւ դրանք բոլորը ստորադասվեին քաղաքացուց։ Գիտեք, նախ Տիկին Լուսյան վերցնենք որպես աստղօքեբանի հայտնի մարդ է, եւ եթե հովանավորներ պետք է լինեին, ավելի շատ Տիկին Լուսյայի կողքը պետք է լինեին հովանավորները, քան թե փոխառություն տվող անձանց։
Դա պետք է ուղղակի բացառել, հասկանում եք։ Չի բացառում, որ եղել են որոշակի հովանավորներ։ Հիմա անունը կդնենք հովանավոր, թե կոռուպցիոն ռիսկ կդնենք, հասկանում եք։ Փաստը կայանում է նրանում, որ այսօրվա դրությամբ անձի տունը վաճառել են 5 անգամ էժան գնով։ Եվ վաճառել են դատական կարգով։ Ես որքան գիտեմ, դա սնանկության վարույթում է գնացել։ Այսինքն ի՞նչ է նշանակում։ Անցել է կառավարիչի ձեռքով, անցել է դատական իշխանության ձեռքով։ Դրանից հետո այլ գործառույթներ են տեղի ունեցել եւ անձը ըստ էության կորցրել է իր միակ բնակարանը։ Ես արձանագրեմ նաեւ, որ ոչ միայն հետամուտ եմ լինելու, սա նաեւ օրենքով սահմանված կարգով ներպետական անձանները արդեն լուսյան առաջի փուլով անցել է եւ դիմել եմ, եթե երկե ժամկետների մեջ ժամկետան չկա, դիմել եմ մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Սա խոշտանգման կլասիկ օրինակ է, երբ օրինապաշտ քաղաքացուն կոտրում են, եւ օրինապաշտ քաղաքացուն կոտրելուց հետո ստացվում է, որ այս երկիրը ինչ առերհուտ աշխարհների եւ փողոցի խոժանի համար է, միանշանակ ոչ։ Պարոն Պարտասարյան, իսկ Տիկին Լուսյանի մոտ ունեցած ապացույցները կամ փաստեր, որ իրականում այդ փոխառությունը վերցրել է տոկոսով։ Տիկին Լուսյան, գործի մեջ արկային համապատասխան փաստեր, որտեղից երևում է, որ վերցրած գումարի վերադարձատեղի ունեցել, իսկ որքան ես հասկացա, ներքին պայմանավորվածությունը եղել է տոկոսով։ Գիտեք, այս պայն ես չեմ ուզում ծառանամ տոկոսով է եղել, թե անտոկոս է եղել։ Խնդիրը, գլխավոր խնդիրը կայանում է հետևյալում։ Անձը պարտավորությունները չի կատարել, բնականաբար օրենքի ուժով տոտալ ձևով անգամ պետք է արգադրել, որպեսզի պարտավորությունները կատարի, բայց պարտավորությունների հարգադիր կատարման ժամանակ չի կարելի անձի եղածը փոքրացնել 5 անգամ։ Դա ավելի մեծ խախտում է, քան թե երբ անձը իր պարտավորությունները, այսպես ասած, առերհուտ չի կատարել։ Եվ այսօրվա այս թեմայի գլխավոր ես կորիզը տեսնում եմ հետևյալում։ Սա քրոնիկ է Հայաստանի համար, սա պետական, կրկնում եմ, անվտանգության հետ կապված լուրջ խնդիր է։ Տասնյակ հազարավոր մարդիկ պարտավորությունները չկատարելու հիմքով, դա օրենքով բոմժ էր, և դա արվում է առերհուտ ներպետական օրենքների ուժով։ Եկել է ժամանակը, որպեսզի և ռեֆորմատիվ փոփոխությունները լինեն, մասնավորապես բանկը կամ քաղաքացին չպետք է կնքի պայմանագիրը այն անձի հետ, ով գրավի առարկա լինելու է իր միակ բնակարանը։ Դա ներպետական օրենքով պետք է փոփոխության ենթարկել, և ավելին, պետական հզոր մեքենան պետք է խոշորացույցով նայի այն պարտապանները, ովքեր հարկադրաբար կորցնելու են իրենց գրավադրված գույքը, դա հնարավորության սահմաններում պետք է, այսպես ասած, վաճառվի, իրացվի հնարավորինս շուկայական արժեքով։ Շնորհակալ եմ ձեզ, պարոն Պարտասարյան, այսքան բովանդակալից և բազմաշերտությունի համար, իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր հայտնի փաստաբան Լևոն Պարտասարյանը, ով խոսեց հայտնի աստղահոգեբան Լուսյա Հակոբյանի շուրջ տեղի ունեցող վերջին զարգացումների մասին։ Շնորհակալ։ Ես էլ եմ շնորհակալ, և սա այս պայքարը, այսպես ասած, պետք է լինի բոլորիս կողմից, չորրորդ իշխանությունը իր տեղում դերում, իրավապաշտպանը իրենց տեղում դերում, պետական լիազորմանն իրենց գլխավոր դերում։ Շնորհակալություն։